Աշտարակի քրեական հետախույզները թմրանյութ պահելու եւ օգտագործելու վերաբերյալ ստացել էին օպերատիվ տեղեկություն, որն իրացրին օգոստոսի 16-ին։ Երեկոյան ժամը 11-ին Կարբի գյուղում ձերբակալվեց Արագածոտնի մարզի Ձիլքար գյուղի բնակիչ 47-ամյա մի տղամարդ։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվեց կանեփանման զանգվածով լցված փաթեթ։ Ձիլքարեցին հայտնեց, որ նախորդ օրը կանեփը անձամբ հավաքել է Կարբի գյուղի դաշտավայրում վայրաճ թփերից եւ պահել իր համար։ Նշանակվել է փորձակնություն, հանգամանքները պարզվում Men. Ծանուցում Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։